Բարև ձեզ, առաջինի լրատվական ալիքի հարցազրույց հաղորդման տաղավարում այսօր կքննարկեն Վրաստանում ստեղծված իրավիճակը, խորհրդարանում ներկայացված այնուհետև հետ կանչված և տապալված հակասական օրինագիծը և դրան հաջորդած և դրա ընթացքում տեղի ունեցող ցնցումները։ Իմ հյուրն է Օրբելի կենտրոնի փորձագետ, Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանը։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ հրավերն։ Վերջին օրերին Վրաստանում բավական լարված իրավիճակ էր տեսանք, պատճառն այսպես կոչված օտարերկրյա գործակալների, օտարերկրյա ազդեցության գործակալների մասին օրինագիծն էր, և նախագծեր կային, որոնք ի վերջո հետ քաշվեցին, այսինքն տապալվեցին խորհրդարանում։ Խնդրում ներկայացնել, թե ինչ նպատակ ունեին այդ նախագծերը։ Այդ նախագծերը ի սկզբանե պատրաստվել էին և շրջանառության մեջ էին դրվել մի խումբ պատգամավորների կողմից, ովքեր անցած տարվա ընթացքում դուրս եկան իշխող կուսակցությունից, զուգահեռ մնալով մեծամասնության մեջ, սկսվեց մի արշավ, որը կարելի է կոչել սուվերենության համար պայքար, այսպես ասենք, և այդ անձին սկսեցին քննադատել արևմուտքը, արևմտյան որոշ գործիչներին, նույնիսկ հասավ քննադատությունը ԱՄՆ դեսպանին։ Եվ հիմնական մեղադրանքը այդ խմբի, հա, պատգամավորների նրանում էր, որ ուկրաինական պատերազմի ֆոնին Վրաստանի իշխանությունները գտնվում են ճնշման տակ և կան ուժեր, հա, ըստ իրենց, կամ պետություններ, որոնք ճնշում էին Վրաստանի վրա և փորձ էին անում ստեղծեն երկրորդ ֆրոնտ Ռուսաստանի դեմ։ Եվ քանի որ, հա, լինելով կուսակցության անդամ իշխող, իրենք դրա մասին բաց չէին կարող խոսեն, իրենք պարզաբանեցին իրենց դուրս գալը կուսակցությունից այդ ազատությամբ, որ կարելի արդեն ազատ խոսել այդպիսի խնդիրների մասին։ Եվ այդ նույն պատգամավորները այս տարվա սկիզբ հանդես եկան այդ նախաձեռնությամբ, որով փորձ էր արվում ՀԿ սեկտորում, լինեն հասարակական, ոչ կոմերցիոն կազմակերպություններ կամ լրատվամիջոցներ և այլն, որ այդտեղ ավելի համակարգված լինի դաշտը, և եթե կառույցներ, որոնց տարեկան բյուջեն 20%-ից ավելին արտասահմանից էր ֆինանսավորվում, որ ստեղծվեր մեկ ռեյստր, որի մեջ, որ արտադրության նախարարությունը հիմներ, որի մեջ կֆիքսեին այդ կառույցները որպես օտարերկրյա ազդեցության տակ գտնվող կառույցներ, որոշ սահմանափակումներ չէին նախատեսվում, բայց հավելյալ հաշվետվողականություն էր պահանջվում։ Բայց այս ամենի ֆոնին պետք է այս բոլոր, հա, տրամաբանությունը սրա ներքական պայքարի մեջը։ Ի վերջո, թե այդ պատգամավորները, որոնք դուրս եկան և սկսեցին քննադատել արևմուտքը, թե երկրի ներսում քաղ սեկտոր իշխանություններ, կառավարություն, հա, այսպես կոչենք, փախումը և կոնֆլիկտը անցած տարվա ընթացքում, այս տարվա սկիզբ, և ընդդիմություն իշխանությունների հարաբերությունները, Սակաշվիլի գործոնը և իր գործոնի հետ կապված ևս, հա, ճնշումներ երկրի ներսում շատ էին վերջին մեկ տարում, և դրսից, հա, Եվրոպարլամենտ, կոնգրեսականներ, եվրոպական կառույցներ, մարդու իրավունքներով զբաղվող կառույցներ, ուստի այս ամենը կարելի ասել, որ բարդ իրավիճակում գտնվող իշխանությունների համար այս օրենսդրական նախաձեռնությունը, որը ուղիղ իրենց հետ կապ չուներ, բայց բոլոր հասկանում են, որ անուղակի հենց իրենց կողմից է, հա, գաղափարը գալի, պետք է որպես ինչ-որ չափով, հա, որպես զենք օգտագործվեր, օրենքը եթե ընդունվեր, հա, հաստատվեր այդ իրենց քննադատող քաղ սեկտորին, որը իրենք համարում են, հա, իշխանությունները համարում էին քաղաքականացված NGO, հա, համայնք։ Բայց սխալ հաշվարկներ իմ կարծիքով իշխանության կողմից, իշխանության կողմից այդ նախաձեռնողների, այստեղ ավելի ընդլայնված կարելի ասել, արտասահմանյան արձագանքների ճիշտ չհաշվարկելը, ի վերջո բավականին շատ էր քննադատությունը, և նույնիսկ դեսպանները Եվրոմիության անդամ երկրների միասին Միացյալ Նահանգների պետքարտուղարի մակարդակով, այո, այդտեղ շատ եղավ քննադատություն, դրան զուգահեռ արագընթաց քննարկումներ մի քանի հանձնաժողովներում և արագ առաջի լսմամբ ընդունումը, որից հետո, այո, իրենք բացատրեցին, որ մենք այս ամենը անում ենք, որ ուղարկենք Վենետիկի հանձնաժողով եզրակացության, ինչը կտևի մի քանի ամիս և այլն և այլն, իբր չենք շտապում, բայց զուգահեռ
սխալ նաև ինֆորմացիոն քաղաքականություն վարելը, սխալ մեսիջներով հանդես գալ իմ կարծիքով նամանավանդ, հա, տարբեր շերտեր, տարբեր մեսենջինգի կարիք ունեին։ Իրենք պարզ էր, որ այն կոնսերվատիվ վրացու ուղությամբ էր, հա, նաև այս նախաձեռնությունը եկեղեցուն, հա, կողմնակից եւ այլն, բայց կար նաև քաղ սեկտոր, երիտասարդություն եւ տարբեր այդ շերտերի համար պետք էին ճիշտ մոտեցումներ, այսինքն իրախավորված մոտեցում չցուցաբերել, շտապեցին եւ նաեւ քանի որ ապատեղեկատվություն կար, նաեւ խեղաթյուրումներ կային եւ քաղ սեկտորը հասկանում էր, որ իրենք են թիրախում գտնվում եւ իրենք նաեւ որոշ բաներ ուշացրեցին եւ այլն հասավ նրան, որ նաեւ քանի որ զուգահեռ եւս մեկ նախաձեռնություն եղավ, որը ամերիկյան ֆարայի վրացերենով թարգմանությունն էր, ինչը ավելի շփոթեցրեց, հա, ըստ հեղինակների պետք էր երկրորդը ցույց տար, որ առաջինը լիբերալ է եւ մարդու իրավունքների դեմ չի, իսկ երկրորդը, որը իրենք չեն ուզում ընդունեն, այ երկրորդն է սահմանափակում, մարդկանց կոչում օտար երկրագործակալ եւ այլն, ու այդ տարբերությունները չբացատրվեց, մարդիկ ավելի շատ խառնվեցին եւ մարդիկ դուրս եկան փողոց։ Եվ արդեն այդ փողոցային պայքարի ֆոնին, երբ որ նաեւ իմ կարծիքով առաջի երկու օրվա այդ ցույցերի արդյունքում իշխանությունները հասկացան, որ պարզ է, միշտ էլ Վրաստանում բոլոր ետընտրական պրոցեսներում, նախընտրական պրոցեսներում կամ առհասարակ քաղաքական պրոցեսների զուգակցված, եթե բողոքի ցույցեր է եղել, որոշ խմբեր օգտվել են, փորձել են օգտվել իրավիճակից եւ լարեին իրավիճակը, բայց այսօր, հա, ուկրաինական պատերազմի ֆոնին, բարձ աշխարհակական պրոցեսների ֆոնին շռայլություն էր թույլ տալու հնարավորություն եւս մեկ անգամ որոշ շրջանակներին երկրի ներսում ճորբանի գալ հասնելու։ Դրա համար իրենք որոշ այդ բախումների ֆոնին, տեսնելով անկեղծ պայքարող երիտասարդների, այստեղ շատ լուրջ գործոն էր այդ երիտասարդության, միգուցե որոնց մեծամասնությունը կամ չեն կարդացել նախաձեռնությունը, չգիտեին ինչի դեմ է, կամ ճիշտ էին, հա, հասկացել եւ պայքարում էին, այդպես նաեւ գործակալ բնորոշումն է դեր խաղացել, միգուցե։ Այո, եւ ոչ միայն այդ, նաեւ ի սկզբանե ընդդիմությունը շատ ճիշտ թիրախավորեց եւ Վրաստանում շատ լավ աշխատում են այդ նարատիվները, ռուսական օրենք, կապ չունի, որ ռուսական օրենքի հետ նմանություն չունի, ավելի հունգարական օրենքն է, հա, որը Եվրոմիության անդամ երկիր է, բայց երբ որ այդ կոչեցին ռուսական օրենք, երբ որ հայտարարեցին, որ արևմուտքից շրջվում է Վրաստանը եւ գնում է դեպի Ռուսաստան, երբ որ ասացին, որ իշխանությունները պրոռուսական են, իսկ մեր պայքարող, հա, այդ հանրությունը եպրոեվրոպական է եւ դրա համար է պայքարում, այս նարատիվները աշխատեցին եւ իմ կարծիքով իշխանությունները այդ ամենը տեսնելով, թե ռիսկերը, թե իրենց բացթողումները, սխալները եւ թե արձագանք արևմուտքի, որոշեցին, որ հետ քայլ պիտի անեն եւ թույլ տվեցին, որ այդ օրենսդրական նախաձեռնություն տապալվի։ Իսկ վերլուծելով այդ ամբողջ ընթացքը, դուք ինչ եք կարծում, այդ հետ քայլը ժամանակավոր է, թե մեկընդմիշտ այդ նախագծը դրել են դարակում եւ պարզապես փորձում էին նաեւ հասարակական դրամատրությունները շոշափել, միգուցե։ Կարելի է, տեսեք, եթե շտապ չընդունվեր առաջի ընթերցմամբ, այլ գործընթաց շարունակվեր, միգուցե կարելի էր պատկերացնել, որ փորձում են հող պատրաստեն, հասկանան ինչ տրամադրություններ կան, բայց այսքան արվեց եւ ոնց որ կարելի ասել, իմիջային կորուստ ունեցան իշխանությունները եւ այն ֆոնի վրա, երբ որ իրենց սպասելիքները արևմուտքից առաջին հերթին Բրյուսելից շատ են, գալիք տարվա ընտրություններից առաջ այս իշխանությունների համար շատ կարևոր ձեռքբերում կլինի կարգավիճակը ստանալու, հա, Եվրոմիության թեկնածու երկրի կարգավիճակ, հա, ինչը շատ սիմվոլիկ բան է, վերջերս, հա, Մոլդովան եւ Ուկրաինան ստացան, բայց այդ նույնիսկ սիմվոլիկ կարգավիճակի համար Եվրոմիությունը անցած տարի իրենց արչեվ դրել էր 12 կետից բաղկացած փաստաթուղթ, որը մի շարք բարեփոխումներ կամ քայլեր էր նախատեսում, ուստի իրենք սпасելով, հա, քայլի Բրյուսելից, նաև որոշ քայլեր պիտի անեն իրենց հերթին, այս ամենը ցույց է տալի, որ առնվազն միջև կարգավիճակ ստանալը, իսկ այստեղ արդեն շատ լուրջ խնդիր է, հա, կարգավիճակը կստանան
Եվ տենց կգնան ընտրությունների, եթե սենց գնան ընտրությունների, ապա շանսերը իրենց հաղթանակի ավելի են շատանում։ Ընդդիմությունը համար այս ամենը ընդունելի չէ։ Ընդդիմությունը կփորձի այնպես անի, որ կարգավիճակ չստանան, մարդկանց փողոց դուրս բերի, կլինի այս տարվա վերջ, թե գալիք տարվա սկիզբ, բայց այսպիսի պրոցեսներ Վրաստանում սպասվում են եւ իմ կարծիքով ոչ մեկի համար նորություն չպետք է դառնա, հա, ապագայում։ Եվ այստեղ Բրյուսելն է որոշելու, հա։ Ինչքանով են ընդունելի այս իշխանությունները, ինչքանով իրենք ձեռք կմեկնեն այս իշխանություններին, թե կստեղծեն մի իրավիճակ, երբ որ կստիպեն կողմերին, հա, անդիմության եւ իշխանությունների նստեն եւ միասին նաեւ, հա, քանի որ կետերը, այդ 12-ի կետերից մի քանիսը բևեռացման վերաբերվող, երկխոսության վերաբերվող որոշ բարեփոխումներ իրականացնելու գործում, այստեղ բոլոր կողմերը պիտի լինեն։ Պարլամենտական ընդդիմությունը եւս պիտի իշ որոշ քայլեր կատարի։ Ի վերջո այդ օրերին նաեւ ընտրեցին օմբուդսմենին նոր ընդդիմության շարքերից, որին ի աջակցություն քվեարկել էին իշխանությունները եւ մի շարք փոքր պարլամենտական ընդդիմադիր կուսակցություններ։ Հիմնական դաշտը, հա, Սակաշվիլի կուսակցությունը եւ այլ նաեւ պարլամենտում ներկայացված քաղաքական ուժը չէին մասնակցել։ Ոստի այս պարագայում Բրյուսելի որոշելիքն է, հա, այսպես ասենք, մի կողմից այս օրենսդրական նախաձեռնությունը, քննադատությունը սուվերենության համար էր, հա, իշխանությունները ասում են, մենք չենք շեղվում ուղուց, բայց մենք պահանջում ենք որոշակի սուվերենություն մեր ներքաղաքական գործընթացներում։ Եթե նախագահ Սակաշվիլին մեղավոր էր մի քանի գործերով եւ դատարանը որոշել է, որ ինքը պիտի դբանտարկված լինի, ինքը պիտի բանտարկված լինի, ինչքան էլ ճնշում չլինի կամ իր հաց չուտելու պատճառով մեր վրա ճնշելը, հա, ըստ իշխանությունների սխալ է։ Եվ այլ հարցերի շուրջ այդ պայքարը, կարելի ասել, որ սուվերենության համար այսօր նաև մյուս կողմն է ցույց տալի, որ այդ սուվերենությունում Բրյուսելի դերը բավականին լուրջ է եւ այսօր այս քայլերով իշխանությունները փորձում են ցույց տան Բրյուսելին, որ իրենք կառուցողական են, եւ այս ամենը բերում է նրան, որ միգուցե այս նախաձեռնության մասին մոռանան եւ հնարավորություն կլինի, եթե ցանկություն ունենան, հա, ի վերջո ընդունեն ընտրություններից հետո գալիք տարվա։ Դուք նշեցիք Բրյուսելի գործոնը եւ դա նաեւ աշխարհակաղակական շերտերից մեկն է։ Այլ ինչ աշխարհակաղակական շերտեր կան, որովհետեւ մենք տեսանք նաեւ, որ բազմաթիվ շահարկումներ եղան, հատկապես աշխարհակաղակական շահարկումների մասին է խոսքը։ Դե տեսեք, այստեղ այս իշխանություններին դեռևս 12 թվականից, երբ որ իրենք իշխանություն էին եկել, վերջի 10 տարին մեղադրում են, որ իրենք պրոռուսական են։ Բայց հա խոսքը, գործը, քայլերը տարբերվում են, հա, առնվազն պետք է կոչենք հետևյալ ձևով, հա, այս իշխանությունները մնում են պրոարևմտյան, շահունակում են այդ արտաքին քաղաքականությունը, ունենալով վերջի 10 տարում որոշ ձեռքբերումներ եվրոպական ուղում, ասոցիացիա պայմանագիր, առանց վիզայի ռեժիմ, այսօր արդեն ունեն սպասելիք տեխնացու երկրի կարգավիճակ ստանալու։ Մյուս կողմից որոշ պրոցեսներ նաև եղան, որոնք ցույց տվեցին նմանություն, հա, նույն Հունգարիայի պես, հա, ասենք կան եվրոմիության անդամ երկրներ, որոնք ենթարկվում են Բրյուսելին, կան, որ չեն ենթարկվում կամ փորձում են մաքսիմալը քաղեն, հա, այդ ներքին պայքարի մեջ, հա, կառույցի ներսում։ Հիմա այս պարագայում Վրաստանը եվրոմիության անդամ երկիր չէ, բայց զգտելով նաև փորձում է ինչ-որ մի գիծ պահի, հա, կամ ներքին ինչ-որ սուվերենություն։ Դրա համար այստեղ թե Բրյուսելի, թե Վաշինգտոնի դերը կարևորվում է, հա, Վրաստանի ներսում, եւ այստեղ այդ գնահատականները, հա, որ կոնտրպրոդուկտիվ է, պետք չէ այդպիսի օրենքներ եւ այլն, բայց զուգահեռ մենք նաեւ տեսնում ենք, որ նույնիսկ Եվրոմիությունում այսօր քննարկվում է մի թեմա, ըստ որի Եվրոմիության տարածքում գործով հասարակական կազմակերպություններին արտասահմանյան ֆինանսավորման հետ կապված նաեւ եւս հստակեցում պիտի լինի եւ սահմանափակումներ լինեն, հա, ինչը որոշ վրաց քաղաքական գործիչներ դրա մասին եւս խոսեցին, որ կան պետություններ արևմուտքում, որտեղ կան այդ պրակտիկաները, կան այդ սահմանափակումները, եւ իրենք սահմանափակում չէին ուզում կիրառել, բայց
Ha, parz e, ha, mes amarel e parz, vor inchkan el idealakan orenk liner kam ch vnaser martu iranknerin, nayats kirarum, ha, kayler vorosh depkerum aynpes kirarer, vor nuynisk ha khagakakan vorosh dividendner khagayin ishanutyunere. Dra hamar aisor Vrastana Bavakanin bart ashkharakakan iravichakum e gtnvum. Մի կողմից զգտելով արևմուտքին, մյուս կողմից ինքը սահմանակից պետություն է Ռուսաստանին, ուկրաինական պատերազմում աջակցել է Կիևին, բայց ունեն իշխանությունների հետ ուկրաինական լուրջ խնդիրներ, որոնց մի մասը նաև Սաակաշվիլի գործոնի հետ է կապված, փորձում է միջազգային պատժամիջոցներին հետևել և բայց մյուս կողմից իր վրացականը չկիրառել, որ իր սեփական տնտեսությունը չտուժի, բայց հա այդ բալանսի, հնարավորին բալանսի, որը պահվում էր այս մեկ տարվա ընթացքում, միգուցե հա որոշներ կասեն, որ արդեն կարմիր գծերին է հասել եւ արդեն չի կարող հա Վրաստանը պահի կամ ճնշում այնպիսի մեծ է, որ միգուցե արդեն այլընտրանք չլինի, չոր քայլերի չմեկնելու։ Միգուցե այս պրոցեսներով իրենք ինչ-որ հավելար ժամանակ շահեցին, հա, տարբեր ձևով կարելի է մեկնաբանել տապալումը, հետ քայլ, թե ինչ-որ ձևով հաղթանակ, թե քայլ առաջ դեպի ընդդիմություն եւ միգուցե մարտավարական ինչ-որ նախաձեռնություն, ինչ-որ մի, հա, ինչը կտար հնարավորություն մի կողմից բարդացնել իրավիճակը, բայց մյուս կողմից կառուցողական ցույց տալու, եւ զուգահեռ մենք նաեւ տեսանք, որ եղան դրսեւորումներ տարբեր կոնսերվատիվ շրջանակների եւ Եվրոմիության դրոշի այրումը պարլամենտի դիմաց, Վրաստանի հանրությունը մոնոլիթ չէ, տարբեր շրջանակներ կան եւ ի վերջո պետք է ֆիքսենք նաեւ այն, որ այս իշխանությունները իրենց էլեկտորատը, այն էլեկտորատը չի, որը փողոցում էր այդ օրը, իրենց էլեկտորատը այլ էլեկտորատ է, որը դուրս եկավ դրանից հետո, հա, դրա համար թե եկեղեցին, թե այլ կառույցներ, իրենք ունեն իրենց նաև լծակները, ազդեցությունը, եւ այստեղ շատ կարեւոր է ֆիքսել, որ իրենք նաև այս իրավիճակում փորձում են երկրի ներսում ինչ-որ բալանս փորձեն պահեն, այն կոնսերվատորների եւ իրենց քննադատական մոտեցման արևմուտքի նկատմամբ եւ իրենց ուղու միջև, հա, արևմտյան, որը շարունակվում է առ այսօր։ Եվ վերջում ամփոփելով, ինչ ազդեցություն կունենա այս ամենը Թբիլիսի-Վաշինգտոն հարաբերությունների վրա, եւ նաեւ հաշվի առնելով, որ թե Վրաստանի ներսում էր ճնշումը մեծ ռուս-ուկրաինական պատերազմի հարցում Վրաստանի դիրքորոշման առումով, եւ թե դրանից պատերազմից բխյալ նաեւ Թբիլիսի-Կիև հարաբերությունները որոշակի լարվածություն ունեցան, այդ առումով ինչպես կգնահատեք դիրքավորումը Վրաստանի ռուս-ուկրաինական պատերազմի հարցում? Իմ կարծիքով իրենք արեցին այն մաքսիմումը, ինչ կարող էին անել, ի վերջո սպառնալիքներ իրենց եւս սպառնում են, հա, Ուկրաինային քաղաքապես աջակցեցին, հումանիտար աջակցությամբ հանդես եկան, արևմուտքի, հա, այդ կոալիցիայի մաս կազմեցին, հա, այսպես կոչենք, մյուս կողմից արճակատման Ռուսաստանի հետ չգնացին։ Ի վերջո իրենք ունեն տարածքային խնդիր Ռուսաստանի Դաշնության հետ եւ ռազմական աջակցությունը Կիևին ըստ իշխանությունների Վրաստանի անհնարին է, քանի որ այդ կարիքները ունի հենց իրենց պետությունը, որը ագրեսիայի զոհ է դարը 2008 թվականին եւ ոչ մեկ այն ժամանակ իրենց չէր աջակցել եւ իրենք միջև հիմա քննադատում են, որ եթե ժամանակին մեր պատերազմին համարժեք արձական քննիներ նման իրավիճակ, հա, ուկրաինականը, դրա համար այսօր իրենք այդ ասելու տեղը ունեն, հա, մյուս կողմից այսօր դեսպանն է փոխվում ԱՄՆ-ի, միգուցե նոր դեսպանի գալով որոշ նոր էլեմենտներ կան նախկինի հետ վերջի 2 տարին, հա, առնվազն այս իշխանությունները չէին կարող աշխատեն եւ վերջի 1-1.5 տարին առհասարակ ճգնաժամ էր, դրա համար մի քիչ ավելի վստահ էր նաև այս գնացող դեսպանը, ավելի շատ էր քննադատում, միգուցե նորը արդեն մի քիչ ավելի կարուցողական լինի, եւ քանի որ այդ մեսիջները, որոնք կային Բրյուսելից եւ Վաշինգտոնից վերջի 1 ամսվա ընթացքում լսելի էին եւ իշխանությունները ցույց տվեցին, որ իրենք ընդունեցին եւ այդ խաղի կանոններով են շարունակելու, իմ կարծիքով պիտի որ որոշ ստաբիլիզացման բերեն հարաբերություններին Թբիլիսի-Վաշինգտոն,
Բայց այստեղ շատ լուրջ աշխատանք ունի վրացական դիվանագիտությունը անելու, քանի որ ևս տարբեր շրջանակներում, հա, նաև քննարկումներ ունենալով նույն Բրյուսելում, բրյուսելյան դիվանագետները բավականին սխալ, իմ կարծիքով, աշխատանք են իրենց կատարում, կարելի էր ավելի ակտիվ լինել։ Նկատի ունեք Վրաստանի դիվանագետները Եվրամիության տարածքում։ Քանի որ ընդդիմության նարատիվները շատ-շատ են այնտեղ ընդունված, ինչը ցույց է տալի, որ միգուցե կամ ցանկություն չկա աշխատելու, չի դրվել, հա, մայրաքաղաքից, կամ ճիշտ չի աշխատվում, քանի որ այդ նարատիվները, եթե կան, բավականի լուրջ խնդիրներ են առաջացնում եւ նաեւ կբերում են այդ քննադատության եւ տարբեր արձագանքների, հա։ Այստեղ շատ կարեւոր է, որ այսօրվա իշխանությունները կարողանան ճիշտ եզրակացություն անեն այս բոլոր այս ճգնաժամային իրավիճակի, թե երկրի ներսում, թե երկրից դուրս։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, հրավերն ձեզ։ Առաջինի լրատվական ալիքի հարցազրույց հաղորդման տաղավարում այսօր քննարկեցի Վրաստանում ստեղծված իրավիճակը, որպես օտարերկրագործականների մասին որակված օրենագիծը, դրա տապալումը եւ դրան հետեված եւ դրա ընթացքում տեղի ունեցող ցնցումները։ Իմ հյուրներ Հորբելի կենտրոնի փորձագետ, Վրաստանի հարցերով փորձագետ Ջոնի Մելիքյանը, շնորհակալություն դիտելու համար։